ցենք մեկ են բախտ ապրում, ոնց ենք մեկ են բախտ գոյատևում, ոնց ենք մեկ մենակ անխոթելով ապրում, մենակ հույսով ապրում, առանց լույս, առանց գազ, առանց ջուր, առանց հաց, առանց փող ապրում, ոնց ենք մեկ այդ ամեն ինչի մասին երազում, ոնց ենք մենք այդ ամեն ինչին կարոտում, ոնց ենք սպասում, որ ջուրը գա, սպասում ենք, ոնց որ տեղ են սպասում, մաս իրաց աղջ չկա, ոնց ենք սպասում, որ լույսը գա, սպասում ենք կնես, որ պետի գարու չգնար, որ լույսն է տալիս են այդ մի ժամն ու երկու ժամը, մեր համար է այդ մի երջանկության ակնթար, ու մի ակնթարթ ու մաման հասցնում էր ամեն ինչ, լվաց ճաշ, հարթ ու կեր սերիալ նայել, կամ էլ իշտում ենք մաշտի ծակում ու լյատերը հանում ենք, միացնում ենք փոքր տելևիզորին նայում ենք, ինչ ասես անում ենք, մենակ թե լույսը լի, դե վիրուս քաշում ենք ու մից որ պատահի, հիշում եմ հացի համար անվերջ երկար հերթերը, հիշում եմ սպասելուց հոգնած ջարդված ոտերս, այդ հերթերը այնքան երկար են, որ հիշում եմ ինձ թվում ա, որ մինչև հիմա ես այդ հերթի մեջ կայլած եմ, հիշում եմ դեսպանատան դեմի հերթերը, հիշում եմ այդ բարդկան սաղի դեմքերը, որ նայում էին դեպի դուրս հույսները կորցրած, կյանքից հիասթափված, երկրից հիասթափված, այդ նույն դեմքերն են, որ երեք չկային են սոր եկել են, որ Երևանում հիմա ուրախ ծվարդ ապրում են, ինձ կասկանա մենակ են մարդը, որ եղել աստեր իմ հետ անցել է այդ դժվար էտապը, անցած էտապը, էլ ցա անցած էտապը, անցած էտապը, անցած էտապը, էլ ցա անցած էտապը, անցած էտապը, ոնց կարամ որանամ իմ ակությունը, իմ ճայելությունը, ոնց կարամ խաբեմ ես իմ հիշողությունը, ոնց կարամ ես չհիշեմ թե ոնց է հորս հետ է թուր անտարից կուբամ է տրերով հետը կաշտարի բերում, ոնց է ես իմ գյոր պահալով ինձ ծանրկացին նվեկալում փետերը կտրտում, ու այդ փետերը բարձում էի վրես տանում էի տուն, գցում ենք փեջի մեջ վառում ենք տականում, ոնց կարամ ես մորանամ դուխովքի մեջի կարտոշկեքը, որ ամեն առավոտ զգում էի այդ անուշ հոտը, ոնց էի սնիկերսը բաժանում հինգ մասի ու որպես փոքր ամենամեծ կտորը ինձ էին տալի, ու այդ վաղ միակ զբաղմունքը էդի տետրիսն էր, որ լիքը հայերի լոգշությունից փրկում էր, մութ էին պատեսները, մութ էին փողոցները, մեզ այդ վաղ լույս էին տալի մենակ ձեռի ֆանարները, կամ էլ ոմի լույսը, ես ինչ սովորել եմ իմ կյանքում, սովորել եմ էդ լույսի տակ, էդ լույսի տակ նկարել եմ, գրել եմ, կարդացել եմ էդ լույսի տակ, խաղացել եմ գյոր բավա, հիշում եմ ընկերոջս էդ իմ առաջի բիզնեսը, դախների մոդայի վաղ դախը բացել է, 5 դրամով ծամուն առնել է, 10-ով ծախել է, բայց բարդկա դրանով հիմա հարստացել է, հիշում եմ տեղաշորի մեջ, ոնց ենք մենք երբար ջրով գրել, կակամ է շիշ դնում, որ տեղերը տականա, մենք էլ հետը տականանք, որ առավոտը ցրտից վերմակի տակից դուրս չգանք, հիշում եմ տրալեբուսի հետևից կախված մարդկանց, ավտոբուսի մեջ իրար քիպ գրկված մարդկանց, հիշում եմ մետրոներում, երբ որ լույսը գնում է, ունելների մեջ տեղը վագոններում մարդիկ լռվում են, հիմա որ մտածում եմ, հալալա, հալալա, ամեն մարդուն, որ այդ ամեն ինչի մեջով անցել է, հիմա որ ես հիշում եմ, մի թե լավս գալիս է, մի թե ուրախանում եմ, որ այդ սաղ, որ այդ սաղ, անցած էտապը, անցած էտապը, այդ